Բարի գալուս Սիվիլնեթ, տաղավարում հյուրընկալել եմ մշակութային մարդաբան Աղասի Թադևոսյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հավերը ընդունելու համար։ Պարոն Թադևոսյան, արդեն կես ամիս է, մի փոքր ավել է, Երևանի կենտրոնում տեղի են ունենում բողոքի ակցիաներ, անհնազանդության ակցիաներ, որը կազմակերպել է գործող ընդդիմությունը, խորհրդարանական ընդդիմությունը։ Դրա միացել են որոշակի ուժեր, բայց որ ասենք այս ընդդիմության գործողությունները կամ մարդկային ռեսուրսի տեսանկյունից է, հավաքի մասնակիցների թիվը չգիտեմ 10-15000-ը գերազանցում է, ոչ, բայց ինչ որ մի այսպես միտում պահպանվում է, հա, որոշակի ակտիվություն պահպանվում է։ Ինչու այսքան պահպանվում է, ինչու չի մարում վերջնական կամ ինչու որևէ նոր որակական նոր որակի այն անցում չի կատարում մարդկանց թվականակի շատացման տեսանկյունից։ Դե գիտեք, նախ ասենք սկսենք նրանից, որ այս շարժումը կարելի է համարել այսպես ասած երկրորդ սերիան, հա, առաջի սերիան այս շարժման, կներեք այս խոսքերը օգտագործելու համար, այս բառապաշարը պատկերավոր նկարագրելու համար իրավիճակը սկսեց պատերազմից անմիջապես հետո փողոցի այդ բողոքի ակցիաներն էին, որը որ չունեցավ հաջողություն, այն իմաստով, որ այսինքն այդ շարժումը չկարողացավ իր նպատակները իրագործել։ Երբ որ չկարողացավ նպատակները իրագործել, փողոցային պայքարի այդ հանրահավաքային պայքարի ձևից որոշեցին անցնել արտահերտ ընտրություններ եւ գնացին արտահերտ ընտրությունների։ Հիմա այն ուժերը, որոնք որ այսօր էլի փողոցում են, այդ արտահերտ ընտրությունների գնացած ուժերն են։ Այսինքն մի քիչ այդքան էլ հասկանալի չի այդ դեպքում ինչի նախ իրենք այն ժամանակ շարունակեցին շարժումը, որովհետեւ գեներացվեց, հա, ասենք հասարակությունը, մտան ազգային ժողով, դրանով իրենք քաղաքական ճգնաժամը փողոցային, այսպես ասած, լուծման տարբերակներից տարան ավելի ինստիտուցիոնալի։ Հիմա պարզ չէ ինչ են իրանք այնտեղից հիմա դուրս գալիս էլի փողոց։ Այդ մի խնդիր է, որը որ շատերի կողմից հասկանալի չի։ Երկրորդը սկզբից մանդատը վերցնել, հետո խոսել նրա մասին, որ հնարավոր է կարող է դնել այդ մանդատը եւ այլն։ Այսինքն անհասկանալի քայլեր են։ Հանրային ընկալման տեսանկյունից ինքը որևէ այդպես սուր բողոքի հիմքեր չի առաջացել։ Կարող է առաջանալ, եթե ասենք օրինակ ազգային ժողովում իրենք շատ լուրջ հարցեր դնեին լուծելու եւ պարզապես այդ հարցերը չլուծվեին։ Իսկ որոնք կարող էին լինել սուր հարցերը, որոնք որ ունեին հանրային պահանջմունք։ Հանրային պահանջմունք ունեն այն հարցերը, որոնք որ ասենք մարդիկ այդ ակնկալիքներով գնացին, ունեին ակնկալիքներ։ Այդ ակնկալիքների մեջ կան ասենք օրինակ մի քանի հիմնական ակնկալիքներ, որոնցից որոշները ընկած էին նաև 2018 թվականի Թավշյա հեղափոխության հիմքում։ Դա վերափոխման ակնկալիքներ, որից որ հասարակությունը չի հրաժարվել։ Այսինքն ցանկացած ուժ, որ այսօր գալիս է իշխան, ուզում է իշխանություն փոխել, հա, ինքը պետք է մարդկանց կարողանա համոզիչ կերպով ապացուցի, որ ինքը չի հետ կանգնելու այդ վերափոխման կուրսից, որը որ 2018 թվականին Թավշյա հեղափոխությամբ, այսպես ասած, բացվեց, բայց չի իրագործվեց ինչ-ինչ պատճառով կամ լիարժեքորեն չի իրագործվել, հա։ Եվ պետք է նաև այլ ակնկալիքները նույնպես բավարարելու խնդիրներ դնեն, հա, ասենք օրինակ անվտանգության ակնկալիքը։ Եթե իրենք ասենք գտնում են, որ օրինակ ընդդիմությունը գտնում է, որ կարևորագույն ակնկալիքը դա հողերի հետ վերադարձի կամ ասենք ինչ որ Արցախի, դա էլ հստակ չի ձևակերպված էլի, Արցախի հետ կապված իրենք ինչ խնդիրներ են կոնկրետ դնում, հա, որպեսզի դրանք համարժեք լինեին այն ակնկալիքներին, որոնք որ հանրության մեջ կան։ Այսինքն կա հանրության մեջ ակնկալիքներ, որոնք որ իրենք ազգային ժողովում կարծեք թե չեն բարձրացնում, այլ ազգային ժողովում կռիվ է, հետո դուրս են եկել փողոց, շարունակում են կռիվ անել։ Եվ այստեղ ամենակարևոր խնդիրներից մեկը այն հռետորաբանության անբավարարությունն է, որը որ մարդկանց մոտ առաջացնում է, այսպես ասեմ, գաղափարների հանդեպ համակրանք, հա, այսինքն որևէ դատողական հարթությունում մտքեր, որը որ կարող է հասարակության մոտ առաջացնի համակրանք եւ մարդիկ ուզենան կան եւ միանան իրենց որպեսզի այդ մտքերը գաղափարներ իրագործեն, անպայման չի մեծ գաղափարներ լինեն, այսինքն գաղափար, որը որ իրականանալի է եւ կա դա իրականացման համարժեք ուժ եւ գործիքներ։ Տեսեք, ընդդիմության ներկայացուցիչները ոչ անպայման լիդերները, բայց նրանց տեքստերի ենթատեքստում եւս դա կա, բայց հասարակ քաղաքացիները մարդիկ ասում են հետեւյալ, որոնք իրենց համակրում են, հա, ասում են հետեւյալը՝ Նիկոլ Փաշինյանի կառավարման ժամանակ տեղի ունեցել աղետալի պատերազմ իրաղետալի հետևանքներով հայկական կողմի համար, մշտապես ասվում էր նրա մասին, որ այն քաղաքական ուժը կամ ղեկավարը, որը կորցնի կամ պատերազմում, Արցախը կամ պատերազմում տանուլ տա, վարկյան անգամ չի մնա իշխանության Հայաստանում, հիմա անվտանգությունը խաթարված է, Արցախի մեծ մասը կորցված է, կան հազարավոր զոհեր եւ այլ եւ այլը, եւ ընդդիմությունը գալիս է թեմաների այդ խնդիրներն է բարձրաձայնում եւ ասում է ինքը որ գա անվտանգությունը կամրապնդի, բայց մարդիկ դուրս չեն գալիս փողոց։ Որն է պատճառը, մարդիկ չեն կարևորում անվտանգությունը եւ Արցախը։ Չէ, մարդիկ անվտանգությունը կարևորում են նաեւ Արցախը։ Մարդիկ չեն տեսնում այն ուժին, որը որ այդ կարող է իրագործել։ Այսինքն չկա վստահություն եւ չկա հավատ ընդդիմության հանդեպ, որովհետեւ ընդդիմությունը ներկայացնում է նախկին իշխանություններին։ Հիմա ինչ է այստեղ կարևոր այդ նախկին իշխանությունները ներկայացնելու խնդիրը։ Տեսեք, ես ունեմ իրականացած հետազոտություն հենց պատերազմից հետո եւ այդ ընտրությունների շրջանում արտահերթ։ Այնտեղ կար գրանցված հետեւյալ վախերը։ Վախերի տիպեր կա, այսօր մեր հասարակության պատերազմից հետո սրվել է մի շատ վախեր։ Դա պետականության կորստի վախն է, ինքնիշխանության կորստի վախն է, դա ասենք անվտանգության վախն է, թշնամուց ունեցած վախն է եւ այդտեղ կա մի հետաքրքիր վախ, որը որ նախկինների վերադարձի վախն է։ Հիմա տեսեք, քաղաքական ուժերը շատ հետաքրքիր, որ դիտարկում են հնարավոր է չափել այդ վախերի աստիճանը։ Ասեմ ձեզ, ընտրությունների արդյունքները ցույց տվեցին, թե այդ վախից որն է գերագույնը։ Հիմա երբ որ նայում եք Նիկոլ Փաշինյանի եւ իր հակառակորդների պայքարը, հա, իրենք երկուսն էլ փորձում էին գեներացնել այդ վախերը, հա։ Մեկը անվտանգության վրա է շեշտադրում անում ընդդիմությունը։ Իսկ Փաշինյանը շատ հաջողությամբ այդ վախերը իր վրայից գցեց ընդդիմության վրա, այսինքն ասաց, որ նրանք են մեղավորը, այսինքն այդ քավության նոխազի խնդիրը, այստեղ պայքարի խնդիրը եւ վերջը Կարծեք թե ավելի համոզիչ է իր բերած փաստաթղթ, որ նրանք են մեղավոր, քան այն, որ իրեն են համարում դավաճան։ Այդ մի խնդիր է։ Այստեղ կարծեք թե սենց համարյա թե հավասարության նշաններ գործում, բայց տեսեք հավասարակշռությունը խախտեց հենց այդ նախկինների վերադարձի վախի խնդիրը։ Եվ ամենատարինակը նա է, որ այդ նախկիններ կոչվածները իրենք շատ մեծ դերակատարում ունեցան այդ վախը գեներացնելու հարցում։ Ասենք այսօր էլ իրենք այդ անում են իդեպ, ասենք ես։ Այդ անկարգություններն են, մարդկանց իրենց իշխանության գալուց հետո մարդկանց այդ հաշվետվողներ տեսնելու սպառնալիքներն են, ասենք օրինակ սոցիալական ցանցերում մարդկանց սպառում է, որ հեսա տեսեք մենք գանք իշխանության, տեսեք ինչ ենք անելու ձեր հետ։ Հիմա ասենք ու այդ գիտեք որ դեպքում են սպառում, երբ որ ասենք ուղղակի մարդը կարող է սեփական կարծիք հայտնել։ Ասենք ասի որ ես ձեր հետ համաձայն չեմ, ես այս ձև եմ մտածում։ Այդ դեպքում իրանք սկսում են սպառնել, այսինքն այդ բանը նախկինների վերադարձի վախը ունի բաղադրիչներ, այդ բաղադրիչներից մեկը այն է, այն հին պրակտիկաների վերականգնումը, որոնք որ կարող էին հասարակության մեջ առաջացնեին առօրյա կյանքում, այսպես ասած, ոչ արտոնյալ վիճակում ապրելու այն նախկին վիճակը, որում իրենք գտնվում էին մինչև 2018 թվականը։ Իսկ դա թերագնահատել պետք չէ, որովհետև մարդիկ իրոք դրան շատ մեծ կարևորություն են տալիս։ Ասենք օրինակ այսօր էլ մարդիկ հիշում են, որ օրինակ կարող էին լինել դեպքեր, երբ որ օրինակ ինչ որ մի ջիփ այդ ոսկե համարներով, չէ, կանգներ եւ շատ վերջին օրինակ շատ բան հայհոյանք տալ երթուղայինի կամ տաքսու վարորդին։ Իսկ պատմել են այս դեպքեր մարդիկ եւ ասում են այսօր օրինակ այդպես բան չկա, հա։ Տեսեք, այս նախկինների վերադարձի վախը, որ գումարվեց անվտանգության վախին, շերտի նժարը թեքվեց դեպի օգուտ, ասենք, Փաշինյանի եւ ի վնաս ընդդիմության։ Ամբողջ խնդիրը նրանում է, որ այդ նախկինների վերադարձի վախը բավական լուրջ վախը նաև այսօր էլ է գործում։ Ասենք դա մի խնդիր է։ Երկրորդ խնդիրը քանի նախկինների վերադարձի վախը կա, Փաշինյանի իշխանությունը ոչինչ չի սպառնում։ Այո, եւ ես կարծում եմ, որ այն որ այսօր գործող իշխանությունը բավականին, այսպես ասած, հանդուրժողաբար է մոտենում, ես կասեի նույնիսկ ըմբռնումով, հա։ Բաներին, հա, անազանության ակցիաները։ Կարծեք թե հուշում են մասին, որ այո, իրենց նույնպես այս հանրահավաքները որոշ առումով մինչև որոշակի չափի, հա, ասենք, մեջ կարող է հետաքրքիր են, նույնիսկ շահավետ են, եւ քանի որ ինչպես ցույց է տալիս արդեն իրականությունը այդ շարժումը թափ հավաքելու հնարավորություն չունի, որովհետեւ ասենք այնտեղ ովքեր են հիմնականում մնացել, որոշ մարդիկ ովքեր որ իրականում ունեն հայրենասիրության այն ընկալումը եւ այն կոնցեպտը, որը որ բարձացվում է այդտեղ, հա, իրանք կարծեք թե այդքան էլ մեծամասնություն չեն կազմում եւ տարբեր շահեր սկսած ամենափոքրիկ առօրյա, ասենք ինչ որ շահից գումար ստանալու վերջացած գլոբալ շահով իշխանության հետ գալու եւ սեփականությունը, ասենք տարիների ընթացքում կուտակած այդ անօրինական սեփականությունը պահպանելու շահը, այդ շահերը բանանող հետապնդող մարդկանց ինչ որ խմբեր են, որոնց թիվը պարզվում է, որ այնքան չի, որ կարողանա առաջացնի այդ բալանսի խախտում, հա, իշխանության բալանսի խախտում։ Այսինքն չի կուտակվում այն չափի մարդ, որը որ կարող է ապահովի այդ իշխանապողության։ Այս ընդդիմությունը հնարավորություն ունի, չգիտեմ, մոդա դարձած բառը ռեբրենդինգ արվելու, վերափոխվելու եւ գուցե հաջորդ ընտրություններին Փաշինյանին լուրջ մարտահրավեր նետելու։ Թե ինքը ամբողջությամբ սպառել է իրեն եւ պետք է տեղ ազատի եւ տեղը գա այլ ուր։ Նայեք, ինձ թվում է, որ իրենք շատ մեծ հեղինակազրկված կդած ուժեր են եւ ամբողջ խնդիրն այն նրանն է, որ այն սերունդը, որը որ կարող է ճիշտ է շատ մոռացած լինել իրենց, այդ մոռացության համար ժամանակ է պետք։ Տեսեք, ասենք օրինակ հետաքրքիր մի զուգահեռ տանենք, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը 98 թվականին, թե 97-ին հրաժարական տվեց, չէ՞, 2008-ին ինքը եկավ, միանգամից թափ հավաքեց։ Ինչի համար, որովհետև 10 տարի ինքը ոչ հարցազրույց է տալիս, ոչ երևում է, բան, ասենք այն մարդիկ, ովքեր որ դժգոհ էին իր կառավարման տարիներից, այդ սերունդը մի քիչ մեծացել է, եկել է երիտասարդների սերունդ, որ չէր հիշում այդ ամեն ինչը, ինչ որ իր ժամանակով եղել է եւ կարացավ հենվել այդ խավերի վրա, հետո հետեւից գնացին մարդիկ։ Հիմա այստեղ բարձր Քոչարյանի հիմնականում մարդիկ են եւ իր դեպքում են 10 տարին անցել է։ Այդ 10 տարին իր դեպքում անցել է, բայց իր ժառանգորդը եղել է Սերժ Սարգսյանը, որը որ հասարակական անկալման մեջ չի տալու։ Այո, հեղաշրջում չի արել, որպեսզի փոխի։ Չի տալու, նույն համակարգն է, նույն կոռումպացված համակարգն է, որին ժողովուրդը անկալում է հիմնականում որպես, ասենք, այդ քրեաօլիգարխիկ համակարգի ներկայացուցիչներ, հա, թալանչիներ, ժողովրդական խոսքով, հա։ Հիմա իրենց չեն մոռացել այն ձևերը, որոնցով որ իրենք, ասենք, ընտակաշարքներ են բաժանել, որոնցով որ իրենք սովորական մարդկանց ուղղակի փողոցում, ասենք, տարբեր տեսակի նեղություններ են պատճառել, հա, այսինքն այդ բռնության դեպքերը հազար մի տեսակի բաներ, հա։ Այսինքն այս ընդդիմությունը այս պահին ինքը ռեբրենդինգի որևէ չասենք որևէ, բայց շատ քիչ միգուցե շանս ունի, իմ կարծիքով չունի ընդհանրապես։ Տեսեք, այն աստիճան են իրենք բանեղած, հեղինակազրկված, որ եթե որևէ նոր դեմք նույնիսկ գա եւ միանա իրենց, այդ նոր դեմքը ոչ թե իրենց թարմություն կբերի, այլ ինքը կմտնի այդ բացասական նշանի տակ, հա, ասենք բոլորովին նոր կերպար քաղաքական ինչ որ կերպար գա մտնի այս թիմ, ինքը 90%-ով անհաջողության է մատնվում։ Այսինքն, որքան ոչ ռեբրենդինգի, ոչ էլ ռևանշի շանս ունի, այսպես ասած։ Կարծում եմ, որ հա, այսինքն, որպեսզի տեղի ունենա իշխանության փոփոխություն, նախ հասարակությունը, հասկանում եք, ինքը էմոցիոնալ առումով էլ պատրաստ չէ այս պահին այս տիպի ցնցումների, որովհետև պատերազմը շատ լուրջ էմոցիոնալ ճնշման է ենթարկել մեր հասարակությանը։ Եվ ինքը այդ ծանր էմոցիաները, կորուստի, տառապանքի, այդ տրավմաները դեռ ապրում են։ Հիմա ցանկացած անկայունության էլեմենտ Ներքին վախը առաջացնում, նաև այդ պետականության կորստի վախի, որը որ ես մեծ զրույցի մեջ նշեցի, չէ՞։ Այսինքն հիմա իհարկե այդ աշճանչի սրված ոնց որ անմիջապես պատերազմից հետո էր, բայց մարդիկ ամեն դեպքում անկայունություն, ցանկացած այս տիպի անկայունություն իրենք չեն ուզում, որտեղ ոչ էմոցիոնալ առումով են դրան պատրաստ, ոչ էլ ընդհանրապես առօրյա այսպես կյանքում իրենց այս վիճակից դուրս գալու խնդիր ունեն մարդիկ։ Կարծում եմ, որ փոփոխության հնարավորության համար ժամանակ է պետք եւ պետք է ժամանակ, որպեսզի հայտնան նոր ուժ, այսինքն նաեւ գիտեք process կա, հա, process-ը այնպես է գնացել, որ նախքին այս քաղաքական ուժերը արդեն դուրս են մնացել հոսանքից։ Իմ կարծիքով իրենք ընդհանրապես որևէ շանս չունեն քաղաքական ասպարեզում եւ իրենք քաղաքական ասպարեզից դուրս կմնան։ Ոնց որ ասենք օրինակ ժամանակին ՀՀՇ-ն դուրս մնաց եւ Հայ ազգային կոնգրեսը չնայած անունը նույնիսկ փոխեց եւ այլ ինքը դուրս է մնացել հոսանքից։ Հիմա այս ուժերը հոսանքից դուրս մնացած ուժեր են, ել երբեք իրենք հոսանքի մեջ չեն մտնում։ Քիչ թե շատ կարող է ասենք իր ավանդական այդ բանը տոկոսը պահել հայեղափոխական դաշնակցությունը, որովհետեւ ինքը միշտ ունի ինչ որ կային մի զանգված, բայց կարծում եմ, որ իր մոտ այդ զանգվածից էլ է կորուստներ ունենում, երբ որ ինքը, ասենք, առանձին հանդես չի գալիս եւ չի հանդես գալիս այն դերում, ինչ դերում, որ իր ավանդական դերն է եղել, հա։ Այսինքն այս նոր տիպի այս խնդիրների նախկինների հետ այս ընդհանուր մի դեմքով հանդես գալը իրենց էլ է վնաս բերում եւ կարծում եմ որ իրոք որևէ շանս այս ուժերը չեն ունենա։ Տեսեք 18 թվականին տեղ ունեցավ Թավշյա հեղափոխությունը, 21 թվականին ընտրություն, որտեղ փաստացի կարելի ասել ինչ որ առումով վերահաստատվեցին այդ 2018-ի արդյունքները, հա, որովհետեւ մարդիկ հետ չկանգնեցին միանշանակորեն այդ իրենց ընտրությունից 2018-ի։ Մենք կարող ենք ասել հիմա խոսել նրա մասին, որ անշրջելիորեն, այսպես ասած, այդ էտապը, այդ շրջափուլը մինչև 2018-ի շրջափուլը մենք անցել ենք, թե էլի կարող է գալ ճահճացման շրջան, էլի կարող է գալ կոռուպցիայի ծաղկման շրջան Հայաստանում եւ մարդիկ դա կհանդուրժեն ինչ որ X պահից։ Գիտեք, ցավոք սրտի ես ինչ եմ ասում, այս քաղաքական մտածողության, ես քաղաքական առանձին ուժերի սուբյեկտը նկատի չունեմ, էլի իրանց մտածողության ձևը նկատի ունեմ։ Այս քաղաքական մտածողության ժամանակները անցել են, ինչ եմ այդ կարծիքին, կարող է սխալվում եմ, բայց դա իմ կարծիքն է, որովհետև տեղի ունեցել եւ տեղի ունենում շարունակումա տեղի ունենալ սերնդափոխություն։ Սերնդափոխություն նշանակում է մտածողության փոփոխություն եւ նոր արժեքների հայտ գալ։ Այսինքն այսօր երիտասարդության մեջ բավական մեծ թիվ են կազմում այն ձև մտածողները, ովքեր որ արժեքային տեսանկյունից իրենք կարևորում են ավելի անհատի ռեալիզացման, ժողովրդավարության, քաղաքացիականության, այսինքն ավելի քաղաքակիրթ արժեքներ են կարևորում, որտեղ իրենք հասկանում են, որ այսօրվա զարգացման հնարավորությունը եւ իրենց երկրում մնալ ապրելու հնարավորություն տալու են այդ տիպի process-ները երկրի ներսում, այդ տիպի process-ների գեներացումը, որը բերում է, ասենք, սոցիալական արդարության, ավելի կայուն պետության ձևավորման, որտեղ բոլորը հասկացել են եւ մերժել են այդ կոռուպցիոն համակարգը ինչի համար։ Մարդիկ հասկացել են, որ այդ կոռուպցիոն համակարգը ոչ միայն իրենց վնաս, այլ դա հնարավորություն չի տալիս պետություն կառուցելու։ Եվ 18 թվականի հեղափոխությունը փաստացիորեն այդ հանուն մասնավորի հանրայինը թալանելու այս դիսկուրսի մերժումն է։ Այսօր որ ուժը կարող է, ինչ ուժ կարող է գալ եւ հաղթել Նիկոլ Փաշինյանին, կարծում եմ այն ուժը, որը որ նոր դիսկուրս ապագայի տեսլական կառաջատի մարդկանց, այդ ոչ թե հին դեմքով, այլ բոլորովին նոր դեմքով։ Այսինքն հին դեմքով քաղաքական ուժերին մարդիկ այլևս չեն վստահում նախ, որովհետև իրենք կոնվենցիոնալ չեն, հա, ասենք չեն համապատասխանում այն խնդիրներին, ինչ խնդիրներ իրենք բարձրացնում են, չկա այդ վստահությունը Եվ նաև իրենք ինչքան էլ փորձում են հասկանում եք ինչ որ նոր ձևերով խոսել, նոր բաներ առաջարկել, միևնույնն է նոր տեխնոլոգիաներ գործածել։ Մենք մտածողությունը, քանի որ այդ հին սերնդի մտածողությունն է, ինքը չի կարողանում աշխատել այդ տեղայնացում։ Հասկանում եք, իրենք օրինակ չի կարող ուղղայած կոռուպցիոն բուրգի մեջ առանցքային տեղ գրաված կրթության նախարարը հորիզոնական քաղաքացիական պայքարի ավանդույթներով շարժում իրականացնել։ Պարզապես չի կարող, որովհետև ինքը այդպես չի մտածում։ Հասկանալի, երբ որ ինքը այդպես չի մտածում, դա երևում է։ Այսինքն հանրայնորեն դա երևում է։ Բնականաբար այդ մարդիկ չեն կարող հաջող շարժումը առաջնորդել։ Այստեղ պետք է գան բոլորովին այլ տիպի մտածող մարդիկ։ Եվ այդ մտածողությունը երևում է, գիտեք ինչից, երևում է նրանից արժանահավատ խոսքից։ Այսինքն մարդիկ պետք է կան, խոսեն ու պետք է համոզիչ լինի։ Այսինքն եւ խոսքը պետք է համոզիչ լինի, եւ դու պետք է համապատասխանես քո ասած խոսքին։ Այդ ախր։ Շնորհակալ եմ։ Ձեզ նույնպես։ Սիվիլնեթի տաղավարում ես զրուցեցի Աղասի Թադևոսյանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։